Լուսաբացից ուղիղ 9 րոպե առաջ երկրի բոլոր ընտրատեղամասերը բացեցին իրենց դռները։ Մենք գտնվում ենք կենտրոն վարչական շրջանում։ 39 հիմնական դպրոցում գտնվում է միանգամից 2 ընտրատեղամաս՝ 9.5-ը եւ 9.6-ը։ 9.6 տեղամասում ընտրելու իրավունք ունեն 1824 ընտրողներ, 9.5-ում ընտրելու իրավունք ունեն 1847 ընտրողներ։ Ջերմաստիճանը 0-ից ցածր է 7 աստիճանով, սակայն դա չի խանգարում, որ ընտրողները սկսեն այցելել ընտրատեղամասեր և կատարեն իրենց ընտրությունը։ Հանձնաժողովի նախագահը քարտուղարն ու դիտորդները պատրաստ են ընտրատեղամասի դռները բացվելուց րոպեներ անց, քվեարկողների հոսքը սկսեց ավելանալ։ Արդեն մոտ 10 հոգի ընտրող ունենք, նորմալ առողջության հանձնաժողովը հավաքվել է, նորմալ բացվել է, ամեն ինչ նորմալ է։ 39-րդ դպրոցի առաջին հարկում էլ գտնվում է 9-5-րդ ընտրատեղամասը։ Հանձնաժողովի նախագահի խոսքով ցուրտ եղանակը չի խանգարում ընտրելու իրավունք ունեցողներին գալ ընտրատեղամաս։ Ուղիղ ժամին բացեցինք, բայց հոսքը անմիջապես այնքան եղավ, որ ես ուղղակի զարմացած եմ մնացել։ Երկու ընտրատեղամասերի բացվելուց 10 րոպե անց ընտրողների հոսքը սկսեց ավելանալ։ Յուրաքանչյուր ընտրատեղամասում մոտ 2 տասնյակ ընտրող արդեն իսկ կատարել է իր ընտրությունը։ Ժամը լրատվականը ամբողջ օրվա ընթացքում հետևելու է իրադարձությունների զարգացմանը և տարբեր ընտրատեղամասերից ձեզ է ներկայացնելու, թե ինչ է կատարվում ընտրատեղամասերում։ Տիգրան Զարեան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։